ժամանակին եկամ անդամեր, պարոն Ղարիբյան, դուք նոյեմբերյանում տեղի ունեցած հայտնի միջադեպից հետո, երբ եկամ կաններից մեկը մեքենան քշեց Տավուշը հանուն հայրենիքի շարժման մասնակիցների ուղղությամբ, հրաժարվեցիք ձեր անդամակցությունից եկամից, ինչ էր դա ձեզ համար, որ ստիպեց հրաժարվեք անդամակցությունից? Դա ինձ համար պատվի հարց էր, որովհետև ես չեմ պատկերացնում երկրապահ ազատամարտիկ, որը մեքենան քշի մարդկանց վրա, ովքեր եկել են, այսպես տղավարի ասենք, հա, իրանց թասիբը պահելու, որովհետև այդ նույն մեքենան վարողը ինքը այդ դիրքերը Տավուշի գիշեր, ցերեկ, համար, ձմեր, ցրտին, անձրևին, ձյունին պահել է, հանկարծ այսօր ինչ որ մի պատվերով որոշել է, որ պետքա նման գործողություն անի, մտածեցի, որ նման մարդկանց կողքին ես ինձ երկապահ չեմ կարող գալ, դրա համար ավելովա հրաժարվում։ Իսկ ընդհանրապես շարժման վերաբերյալ, հա, դուք նաև ակտիվ մասնակցություն եք ցուցաբերում և շատ ու շատ բժիշկներ թիրախում են հայտնվում, ովքեր սրբազանին աջակցում են, ողջագրվելու համար աշխատանքից ազատվում են, այս ընթացքում ձեզ հետ հնարավոր է նման միջադեպ տեղի ունեցած լինի կամ փորձեն ազդել։ Ճիշտ ասած, ինձ դրա դեռ երբ ոչ մեկը ճնշում չի գործադրել, երևի բախտը բերել է կամ էլ, չգիտեմ, մինչև այսօր իմ վրա ոչ մեկ ոչ մի ճնշում չի գործադրել, ոչ մեկի չի զանգել ասել, մի մասնակցեք, մի արեք, չգիտեմ ինչ, բայց ես ակտիվ մասնակցում եմ, նկատել եք, ակտիվ գալիս եմ, որտեղ իմ համար ամենակարևորը հայրենիքն է, հայրենիքի սահմաններն է, մեր հողն է, մեր վաստակն է, մեր են 30 տարվա քրտինքն է, որ ընկերներ ունենք 30 տարի առաջ, ովքեր այսօր չկան, զոհվել են ժամանակ, ու այսօր ես ոնց եմ նայելու ընկերներից գերեզմանին, դրա համար ես այս շարժման կողքին եմ, որովհետև իմ համար ամենակարևորը մեր ձեռքբերումները չկորցնելն է, իսկ մենք այսօր մաս-մաս տալիս ենք, կտոր-կտոր ոնց որ սրտիցս պոկեն, մարմնի ձեռքից մատները ոնց որ հատատ պոկեն տան ուրիշի, դրա համար չեմ կարող է շարժմանը չմասնակցել, այստեղ չլինել։ Խնդրեմ։ 24 News-ի հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք բժիշկ Արայիկ Ղարիբյանի հետ։